Հանրապետության Գյումրի, Ֆիոլետովո, Տեղ, Տաթև, Գորիս և Դիլիջան համայնքներում դիտորդական առաքելություն իրականացրած անկախ դիտորդ հասարակական դաշինքի գնահատականով հոկտեմբերի 17-ի թիմ ընտրությունն ընդհանուր առմամբ մրցակցային էր։ Դաշինքն արձանագրել է վարչական ռեսուրսի կիրառման և գործատուների կողմից աշխատակիցներին ընտրությանը հարկադրելու դեպքեր։ Ընտրախախտումների վերաբերյալ թվային տվյալներ դիտորդները դեռ չեն նշում, զեկույցը կազմելու փուլում են։ Շատ մարզերում, տեղերում, քաղաքներում, գյուղերում գործատուները, հա, հիմնականում ընդդիմություն ներկայացող կամ ընդդիմության հետ աղերսվող մարդիկ են, որոնք ունեն բիզնեսներ, և այդ հանգամանքը դերակատարություն ունեցավ նաև այս ընտրություններում։ Կոնե Գյումրիի պարագայում դա դերակատարություն ունեցավ, Գորիսի պարագայում դեր խաղաց, հա, Մեղրի պարագայում ինչ-որ չափով դերակատարություն ունեցավ։ Անկախ դիտորդ հասարակական դաշինքի ներկայացուցիչ Դանիել Լիոնիսյանի խոսքով ընտրախախտումներ եղել են թե ընդդիմության, թե իշխանության կողմից։ Անկախ դիտորդի արձանագրմամբ Գորիսում վարչական ռեսուրս է գործադրել ընդդիմությունը, Տեղ համայնքում իշխանությունը։ Առկա է եղել վարչական ռեսուրսի չարաշահում, առկա են եղել ընտրակաշարքի արժանահավատ տեղեկություններ, առկա են եղել ընտրողների վրա ճնշման արժանահավատ տեղեկություններ և որտեղի ընտրությունները դժվար է գնահատել որպես ժողովրդավարական։ Անդրադառնալով ընտրությանը նախորդած գործընթացներին, դիտորդները հատկապես ողջունում են քարոզարշավի ընթացքում հանրային հեռուստաընկերության կազմակերպած Գյումրին ընտրում է հեռուստաբանավեճը։ Սա Հայաստանի պատմության մեջ առաջին անգամը և հույսով ենք, որ այս պրակտիկան կզարգացվի։ Անցկացված թիմ ընտրությունից հետո անկախ դիտորդն արձանագրում է, յուրաքանչյուր հաջորդ ընտրություն էլ ավելի կարևոր է դարձնում ընտրողի կամ արտահայտումը։ Նորեդ Շողիկյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։